Գորու մարզպետարանը աշակերտների աչքերով սա կնպաստի, որ նրանք կողմնորոշվեն մասնագիտության ընտրության հարցում։ Հովհանես Թումանյանի ծննդյանօրը նշել են Գորու մարզային գրադարանում, 2000 այցելուներից 1000-ը Թումանյան են կարդում, գիրք նվիրելու օրը հետ ստե ավելի մեծ ժողովրդականություն է վայելում։ Լորված ձմեռ 2017 ավանդական մարզատոնահանդեսը կրկին համախմբել էր լորեցիներին և հյուրերի Հայաստանի տարբեր անկյուններից և Օձուն համայնքում տեղի է ունեցել ժամկետային զինծառայող Լեռնիկ Օսյանի հոգեհանգստի արարողությունը։ Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակը գլխավոր թողարկման բարև ձեզ։ Եվ այսպես աշակերտների աչքերով Լոռու մարզպետարանը սա կնպաստի, որ վերջիններս կարողանան կողմնորոշվել ապագայում մասնագիտության ընտրության հարցում։ Աշակերտների հետ մարզպետարանի գործառույթներին ծանոթացել է նաև Անահիտ Կարապետյանը։ Դարպասի միջնակարգ դպրոցի 8-12 դասարանների աշակերտներն են։ Լոռու մարզպետարանի նախաձեռնությամբ այցելել են մարզպետարան ծանոթանալու մարզի գլխավոր կառույցում գործող ստորաբաժանումների աշխատանքին։ Դպրոցականներին առաջինը դիմավորում է կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետը, վերջինիս էլ ուղղվեցին կրթությանը վերաբերող տարաբնույթ հարցեր, ինչպես դպրոցական դասագրքերի ծավալների, այնպես էլ 12-ամյա ուսման պրոցեսի հնարավոր փոփոխությունների մասին։ Ստային համակարգը միասնական գնություններին փոփոխելու համար քարի այն ձեռնարկում, իսկ որքան ժամանակը պահանջվի իրավելու համար։ Առարկաներ կան, որոնց մասով տեստային համակարգը կպահպանվի, առարկաներ կան, որտեղ փորձում են տեստային համակարգը համաժեք մեկ համակարգով փոխարինել։ Կոնկրետ թե ինչ ժամկետներում դա կիրականացվի, աղջիկ, ես հիմա հստակ չեմ կարող ասել, բայց մտածում եմ դա կարվի 2-3 տարվա ընթացքում։ Բոլոր հետաքրքրող հարցերի պատասխանները լսելուց հետո դպրոցականները եղան նաև առողջապահության ու սոցիալական ապահովության վարչությունում։ Այստեղ էլ առողջապահության բաժնի և սոցիալական ապահովության բաժնի պետերը հանգամանալից ներկայացրեցին իրենց գործունեությունը, պատասխան տալով նաև երեխաների մոտ առաջացած հարցերի։ Գյուղատնտեսության և բնապահպանության, տեղական ինքնակառավարման և հանրապետական գործադիր մարմնի հարցերով վարչությունում ընտանիքի, կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության, զարգացման, ծրագրերի և ելույթյան բաժինների գործունեությանը ևս ծանոթացան նրանք։ Որ մարզի ղեկավարը աշխատանքի բերումով մարզում չէր գտնվում, այդուհանդերձ երեխաները եղան նաև մարզպետի աշխատասենյակում։ Մարզպետ դառնալու ցանկության մասին էլ աշխատակազմի ղեկավարի հետ ավելի շատ կիսվեցին տղաները, չնայած աղջիկների շարքերում էլ կային այնպիսիք, ովքեր առաջին անգամ լինելով մարզպետարանում և վերջին ստորաբաժանումներին ծանոթանալուց հետո ցանկացան հետագայում աշխատել կառույցում, ի նպաստ սիրելի մարզի, ինչու՞ չէ նաև որպես մարզպետ աշխատել։ Մարզպետ թե մարզպետանի որևէ ստորաբաժանման աշխատակից նա լավ սովորել է, պետք վերջիններս սկիզբում Նարեկ Սարգսյանի հորդորը։ Աշակերտներն էլ աշխատակազմի ղեկավարին են փոխանցում մարզպետի հուշանվերը, պահունակություն հայտնելով նախաձեռնության համար։ Մարզպետանի դահլիճում շրջայցն է ամփոփվում, կիսվում են տպավորություններով ու արդեն ծնված նպատակներով։ Աշակերտները նշում են, որ երբևէ չեն եղել մարզպետարանում և այժմ բավականին տպավորված են հեռանալու, ցանկություն հայտնելով նաև նորից այցելել։ Աշխատակազմի ղեկավարը ողջունելով երեխաներին Արթուրն Ալբանդյանի անունից համառոտ խոսեց մարզպետանի աշխատակազմի գործունեության մասին։ Հանդիպումը բավականին արդյունավետ էր, իհարկե դարպասը մեր Վանաձոր համայնքին ավելի մոտ գտնվող համայնք է և երեխաների շփումները քաղաքի հետ ավելի շատ են, և մենք մտածում ենք, որ նաև ավելի շատ մեր հեռավոր գյուղի երեխաները գան շփվել մարզպետարանի հետ։ Մենք ունենք նաև հետևյալ գաղափարը, կարողանանք սերտացնել բնակիչ համայնք մարզպետարան կապը, որպիսի ի վերջո մեր համայնքի բնակիչները հասկանան, ավելի շուտ ոչ թե հասկանան, այլ իմանան, տեղեկացված լինեն, որ մարզպետարանի գործառույթները առնչում է ուղիղ իրենց հետ, և ընդհանրապես պետական իշխանության գործառույթները իրականացում են իրենց հետ։ Եվ ի վերջո նաև մի շատ կարևոր հանգամանք, մեր երեխաներն են լինելու վաղվա ուրեմն մարզպետները, փողմարզպետները, վարչության բաժնի պետերը, մարզպետանի աշխատակիցները, և չի բացառվում նաև, ինչպես մեր հանդիպումներից մեկի ժամանակ մարզպետը նշեց, որ այս այցերից հետո այո երեխաների մեջ է ձգտում առաջանա, իրենք էլ լինեն պետական կառույցներ։ Պետության մշակույթի և սպորտի վարչության պետ Մինա Սայդյանը փոխանցեց մարզպետ Նալբանդյանի պատրաստակամությունը հովանավորելու երեխաների էքսկուրսիան դեպի մարզի տեսարժան պատմամշակութային վայրեր։ Thank you.
Մասի դպրոցականների նմանատիպ ճանաչողական այցերը մարզպետարան պարբերական բնույթ են կրելու, հնարավորություն տալով աշակերտներին ծանոթանալու իրենց մարզի գլխավոր կառույցի աշխատանքին։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Հովհանես Թումանյանի ծննդյան օրը նշել են Լոռու մարզային գրադարանում, պարզվում է Լոռու մարզային գրադարանի 2000 այցելուից 1000-ը Թումանյան են կարդում։ Վաչեմ Մատինյանն է մանրամասնում։ Լոռու մարզային գրադարանում իսկական երատոն է։ Գրադարանի նախաձեռնությամբ նշվում է ամենայն հայոց բանաստեղծ Հովհանես Թումանյանի ծննդյան 148 գիրք նվիրելու և մայրենի լեզվի տոները։ Իհարկե կարևոր է, կարևորության մասին խոսելն էլ ավելորդ, որովհետև և Թումանյանը, և մայրենի լեզուն մեր կյանքում շատ մեծ դեր ունեն։ Թումանյանն իբրև մանկագիր, իբրև գրող ու մեծ մտածող փիլիսոփ է, իսկ մայրենի լեզուն մեր առօրյան, մեր կյանքը։ Ամենայն հայոց բանաստեղծ Հովհանես Թումանյանի դերը հայ գրականության մեջ անուրանալի է, նրա ստեղծագործություններն արդիական են բոլոր ժամանակների համար։ Ամեն անգամ ընթերցելով Թումանյանի ստեղծագործությունները սովորում ես մի նոր բան, այս համոզմանն են բոլորը, մեծ թե փոքր։ Թումանյանը հայ գրականության այն ստեղծագործողներից եւ ստեղծագործել է բոլորի համար, ստեղծագործել բոլորին հասկանալի եւ խրատական լեզվով։ Մեր ընթերցողների թիվը շատ է, իրենք շատ են ընթերցում Թումանյան եւ այսօրվա միջոցառում հիմնականում եղել է ընթերցող ողների նախաձեռնությամբ իրենք են դա նախաձեռնել։ Գրադարանը տարեկան ունենում է 1800-ից ավելի ընթերցող, որոնցից մոտ 1000-ը ընթերցում են Թումանյանի ստեղծագործությունները։ Հազարավոր կտոր գրականություն միայն Թումանյանի ստեղծագործություններից։ Սրանք վկայում են այն մասին, որ Թումանյանի ստեղծագործությունները արդիական են եւ ընթերցվող։ Շատ օգտվում է մանկական բաժինը, շատ հեքիաթներ, պոեմներ եւ դա ոնց որ թե արվում է դպրոցների հետ համատեղ, դպրոցում ինչ հանձնարարվում է իրենք ընդեղից օգտվում են, ավելի շատ դպրոցական տարիքը։ Ինչ վերաբերում է գիրք նվիրելու ավանդույթին, գրադարանի տնօրենը նշեց, որ տարվա ընթացքում գրադարանը ստանում է հարյուրավոր կտոր գրքեր, իսկ հենց գիրք նվիրելու օրը գրադարանի անձնակազմը անցորդներին նվիրում է տարբեր գրքեր, նպատակ ունենալով հասարակության մեջ ընթերցանության շրջանակը ավելի մեծացնել։ Գրադարանը տարվա ընթացքում շատ է նվերներ ստանում գրքեր, որի համար ես շնորհակալություն եմ հայտնում մեզ բոլոր գիրք նվիրողներին, բոլորին։ Իսկ այսօր մենք ինքներս ենք գիրք նվիրել մեր բոլոր անցողներին, ինչքան որ կարողացել ենք, ինչքան որ հնարավորություն ենք ունեցել, որպես գրքի նվիրատվության օր մենք այսօր գիրք ենք նվիրել։ Միջոցառման ընթացքում ելույթ ունեցան գրադարանի գրական խմբակի անդամներն ու առաջին դպրոցի աշակերտները, ովքեր խոսեցին մայրենի լեզվի կարևորության մասին, ներկայացրեցին ամենայն հայոց բանաստեղծի ստեղծագործությունները, դրանց հիման վրա գրված երգերը։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Օձուն համայնքում տեղի է ունեցել ժամկետային զինծառայող Լեռնի Կոսյանի հոգեհանգստի արարողությունը, այժմ տեսանյութ այդ մասին։ Նախորդին Լոռու մարզի Օձուն համայնքի Սուրբ Աստվածածին եկեղեցում կայացավ 19-ամյա զինվոր Լեռնի Կոսյանի հոգեհանգստի արարողությունը։ Վերջինս 1 տարվա զինծառայող էր, ծառայում էր Արցախի զորամասերից մեկում։ Բանակեր զորակոչվել 2016 թվականի առաջին զորակոչով եւ վերջերս էր Արցակուրտից զորամաս վերադարձել։ Փետրվարի 2-ին նա նշել էր իր ծննդյան 19-ամյակը Լեռնիկը տան միակ զավակն էր։ Զինծառայողի հոգեհանգստին ներկա էին Լոռու փոխմարզպետ Արսեն Դարփինյանը, պաշտոնատար Այլան Զինգ, պաշտպանության նախարարության եւ Արցախի պաշտպանության բանակի սպաները։ Լոռվա ձմեր 2017 ավանդական մարզատոնահանդեսը այս անգամ էլ մարդաշատ է եղել։ Հերմինե Յավլյանն է ամբողջացրել լոռվա տպավորությունները։ Լոռվա ձմեր տոնակատարությունը հայտարարում են բացված։
Հրավարության բուծափողջույնների ներքո մեկնարկեց ավանդական ու լորեցիների կողմից շատ սիրված լորվածմեր մարզատոնահանդեսը։ Այն տարի արդեն 47-րդ անգամ Թեժլարան հովտում իր շուրջը համախմբեց հազարավոր արկածասերների։ Տոնի մեկնարկին վարվեց խորհրդանշական ջահը, որի պատիվը շնորհված էր Լեռնադահու կորթուհին Ունե Աղաջանյանին։ Ապա հնչեցին ողջույնի խոսքեր ու բարի գալուստի ելույթներ։ Համերգային ծրագիր, մրցելույթներ 18 անվանակարգերում, խաղեր ու զվարճանք։ Լորվածմերն այս տարի առանձնացավ նաև մի շարք ակնկալներով, տոնահանդեսին իր ելույթներով ներկաներին հիացրեց Հայաստանի Հանրապետության վաստակավոր լարախաղաց Վլադիմիր Հակոբյանը։ Օդ բարձրացվեց օդապարուկը, տոնահանդեսի ներկաներն էլ մասնակցեցին վիճակախաղի, խաղարկվում էր երկու բջջային հեռախոս։ Ինչպես ավանդաբար, այս տարի ևս աշխույժ մթնոլորտ էր տիրում ազգային կող, դահուկավազք, լեռնադահուկ, պարկերով էստաֆետա, պարանի ձգում, մինի ֆուտբոլ ձյան վրա, պրնցքամարտ, բասկամարտ և այլ մրցաձևերում։ Այս տարի անցկացվեց նաև բասկետբոլի բաց առաջնություն։ Ինչպես նշեցին ներկաները, ավանդական դարձած մի շարք մրցելույթների անցկացումը նպատակ ունի մասսայականացնել ձմեռային մարզաձևերը։ Նույնիսկ առաջարկ եղավ հաջորդ տարիներին ոչ ձմեռային մարզաձևերի մրցույթները ևս անցկացնել ձմեռային մարզահագուստով ու ավելի էքստրեմալ պայմաններում։ Մրցույթների ավարտին բոլոր մասնակիցներն արժանացան պատվոգրերի, հաղթողները գավաթների, իսկ նվերների արժանացան մարզատոնահանդեսի ամենափոքր և ամենատարեց մասնակիցները։ Լրվածմերը ոչ այնքան մրցակցային, որքան ընկերական ու ընտանեկան զվարճանքների տոն է, բարի հիշողությունների ու լավ ավանդույթների պահպանման, վստահ էին ներկաները։ Բանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանն օրինակ կիսվեց մանկության հիշողություններով։ Պատանի ժամանակ շատ եմ իջել, շատ եմ վայր ընկել ու այդ մանկական հիշողություններն ու տոնի խորհուրդը, որ ողջ տարածաշրջանը կարողանում է այս ցուրտ ձմռան օրերին համախմբել Թեժլեռան ստորոտում ու այս մի քանի ժամվա ընթացքում դրական էներգետիկան փոխանցել նաև հետագա օրերի վրա, դա է հենց ամենամեծ խորհուրդը, որ ժողովրդի միասնականությունը, մեր ժողովրդի տոնախմբությունը նաև կարող ունակությունը տոնախմբություններ կազմակերպելու և լիաթոք ուրախանալու և նաև մարզական խորհուրդը, որ պատանիներին, երիտասարդներին, նույնիսկ երեխաներին հնարավորություն է տալիս նաև ձմեռային որոշակի սպորտաձևերում և մեր ավանդական հայկական ազգային սպորտաձևերում իրենց ունակությունները ցույց տալ և գնահատանք ստանալ հետագայում նաև իրենց արժևորելու համար։ Թեև եղանակը սառնաշունչ էր, սակայն դա չէր խանգարում մեծերին ու փոքրերին ձյան մեջ թավալվել, ձնեմարտ պատրաստել, ձնագնդի նետել ու բարձունքից սահնակով վայրեջք կատարել։ Մի կողմից վարճանք, մյուս կողմից համեղ խորտիկներ ու բարձրահունչ կենացներ, համեմված լորեցուն հարիչ հյուրասիրությամբ։ Ամփոփելով լորվածմեր 47-րդ մարզատոնահանդեսի ընթացքը, Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի պետ Գևորգ Մացակյանը տոնահանդեսը կայացած համարեց։ Սպասված հույսերը արդարանում են, կարծես թե բնակչությունը ուրախ է, այն նպատակը, որին մենք հետապնդում ենք, կարծես հասնում ենք մեր նպատակին։ Ակտիվ հանգիստ, ուրախ տրամադրություն, ինչ ասեմ, միանգամյա շնորհավորում եմ բոլորին։ Եվս 3 տարի և 2020 թվականին կլրանա լրվածմեր տոնակատարության ավանդույթի կես դարը, իսկ 47-րդ տոնահանդեսն արդեն պայծառ հուշերի գրկում է։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Լոռու մարզի Շահումյան համայնքի բնակիչ Օֆելիա Աղբալյանի 6 հոգանոց ընտանիքը արդեն մեկ տասնամյակ է ապրում է Վախը սրտում։ Առանձնատունը, որտեղ ապրում են, վթարայնության 4-րդ աստիճան ունի, ասել է, թե պիտանի չէ բնակության համար։ Ընտանիքը, սակայն, ապրելու այլ տեղ չունենալով շարունակում է բնակվել վտանգաշատ տանը։ Բլուզումները Աղբալյանների համար նորություն չեն։ Վերջին անգամ այսօր ձյանծանրությունից փլվել է տան տանիքի հյուրասենյակի և ննջասենյակի հատվածը։ Ընդհանուր առմամբ 100 քառակուսի մետրից վնասվել է կեսից ավելին։ Դեպքի պահին տիկին Օֆելիան տանը միայնակ է եղել։ Դպոցը լսեցին դուրս եկանք, տեսանք քրիսյունը ստացա։ Հարևանի աղջիկը հասնեց, կանչեց, թե ասում է, Օֆիկտո ծեր տան քրիսյունը ստեր տունը փլվում է։ Դու մտածա տանը ոչ մի բան, ասենք պատերը դեր ունեցել խախոտա պատերը։ Դուրս եկա, տեսա քրիսյունը ստել։ Երկուսից բալիների քրիսը մի կերպ քողնու քրիսը։ Ահազանգի հիման վրա դեպքի վայրեն ժամանել Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնի փրկարարները կատարել անհրաժեշտ միջամտություններ։ Խնդրի մասին տեղեկացվել են նաև Շահումյանի համայնքապետարանն ու Լոռու մարզպետարանը, կազմվել է արձանագրություն։
2007 թվականից ընտանիքն ընդգրկված է զոհված ինծարայողների բնակապահովման հերթացուցակում, տարիներն անցնում են, բայց հերթն այդպես էլ չի հասնում։ Իսկ նման պայմաններում 4 երեխա պահելը Տիկին Մարիամի համար պարզապես անընդունելի է։ Այս արան օգոստոս ամսից 3 անգամ, 4 անգամ պաշտպանության նախարարություն եմ գնացել։ Ընդեղ էլ նույնիսկ վարչապետին նամակ եմ ուղարկել, պատասխանեկել է, որ հերթի մեջ ենք։ Մի խոսքով տեսանք, որ հերթը շատ ուշահ հլա դեռ, բայց դե մի վիճակը նենցա դեպքը լնելուց մի հետ առնում։ Աղբալյանները Շահումյանում հաստատվել են 88 թվականից հետո, երբ Կիրով Ապադի իրենց տունը փոխանակեց հին ադրբեջանցիների հետ։ Ասում են, դեռ այն ժամանակվանից տան պատերին ճաքեր կային, ժամանակի ընթացքում դրանք ավելի են խորացել, երբեմն էլ պատերը սկսել են փլուզվել։ Բազմիցս նախքան այս դեպքն է այցելել ենք այս տունը, տեսել ենք, որ վթարային է, շատ ամեն ժոպե հնարավոր է փլուզում, որովհետև պատերը ճաքած են, նույնիսկ հետևի պատը ինչ-որ չափով մոտ 2 քառակուսի մետր փլված է կեսը, մի շարի քարերը, տանիքը լրիվ անմխիթար վիճակում է, փթած են տախտակները, իսկ պատերն էլ, քանի որ գոտի չկա, շատ հնարավոր է, որ ամեն մի ցնցումից կամ ամեն մի սողանքից փլվեն։ Շահումյանի համայնքապետարանը միջնորդություն է ներկայացրել Լոռու մարզպետին, հարցը իրավասու ատյաններում բարձրաձայնելու ու շուտապույտ լուծում գտնելու ակնկալիքով։ Մինչ պատկան մարմինները կքննարկեն ընտանիքի բնակապահովման խնդիրը, աղբալյանները քննարկում են, որտեղ գիշերել առաջիկայում, որպեսզի խուսափեն վերահասաղետից։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, սպասվող եղանակի մասին տեղեկությունները Վարդյաններ Անձեռնա Անտոնյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարի ցտեսություն։Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում փետրվարի 21-ից 22-ը, 24-ից 25-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ 23-ի գիշերը շրջանների մեծ մասում սպասվում է թույլ ձյուն։ Քամին հյուսիսարևելյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի։ Օդի ջերմաստիճանը 21-ից 22-ն է, ապես չի փոխվի, 23-ից 25-ը կբարձրանա 10-ից 15 աստիճանով։ Տաշիրում գիշերը կանխատեսվում է 9 աստիճան, ցուրտ ցերեկը մինչև 4 աստիճան տաքություն, այստեղ սպասվում է արևային եղանակ։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 4 աստիճան ցուրտ։ Այստեղ Սնդիկիսյունն առավոտյան ժամերին կգրանցի 11 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 11 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 1 աստիճան տաքություն։ Օդի ջերմաստիճանն այստեղ գիշերը կբարձրանա 2-ից 3 աստիճանով։ Ստեփանավարում գիշերը կանխատեսվում է 7 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 4 աստիճան տաքություն։ Առավոտյան հնարավոր է անպամացություն, որվա երկրորդ կեսը կլինի արևային։ Մարզկենտրոնում գիշերը կանխատեսվում է 7 աստիճան ցուրտ։ Սնդիկիսյունն առավոտյան ժամերին կգրանցի 6 աստիճան տաքություն։ Վանաձորում առանց տեղումների արևային եղանակի կանխատեսվում։ Երևանում փետրվարի 21-ից 22-ը, 24-ից 25-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ 23-ի գիշերը եւ առավոտյան ժամերին սպասվում է թույլ ձյուն։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 13 ցերեկը մինչև 1 աստիճան ցուրտ։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Դժվարանցանելի է Սոտ Քարվաճար ավտոճանապարհը, Սյունիքի մարզի ավտոճանապարհներին եւ M2 ավտոճանապարհի Տիգրանաշենի ոլորաններում տեղ-տեղ առկա է մերկասարույց։ Արարատի մարզում առկա է մարախուղ։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ցմինդալ Արս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար անվաշխտաների կիրառման դեպքում։ Եղանակի մասին այսօր այսքան ու ժպտացեք հաճախ ցտեսություն։